Յոլյան արյունաբանության եւ ուռուցքաբանության կենտրոնի արյան ծառայության Գորիսի բաժանմունքի աշխատակիցները կրկին քաջարանում են։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը երրորդ տարին է արդեն մասնակցում է անհատույց դոնորության ակցիաներին։ Ձեռնարկությունը միակն է Սյունիքի մարզում, որի աշխատակիցները ամեն տարի մեծ պատրաստակամությամբ են անվճար հիմունքներով դառնում արյան դոնոր։ Մարզային կայանի ղեկավարը սա ողջունելի է համարում։ Քաջարանի կոմբինատի հետ մեր համագործակցությունն սկսվել է 2023 թվականից եւ այս ընթացքում 100-ից ավելի քաղաքացիներ անհատույց դոնորական արյուն են հանձնել եւ իրոք աշխատավոր այս կոլեկտիվը, նվիրյալները ընդառաջ են գնացել եւ փաստորեն նման կարգի միջոցառումները դոնորական արյուն նվիրելու մշակույթն են տարածում։ Անցնող տարում Գորիսի արյան կայան բաժանմունքը կրկնապատկել է պաշարների համալրումը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը կամավորության այս քայլով մի նոր մշակույթ է ձևավորում, նշում է Տրդատ Գրիգորյանը։ Եվ սա ընդհանուր բառերով եթե ասեմ, բխում է կազմակերպության կորպորատիվ արժեքներից, այն է պատասխանատվությունը, սա պատասխանատու քայլ է եւ աշխատակիցը արյուն հանձնելով իհարկե պատասխանատվություն է կրում վիրավորների կամ վնասվածք ստացածների, ընդհանրապես համայնքի նկատմամբ։ Արթուր Արզումանյանը առաջին պարտաճանաչ դոնորն է, գործընթացը դեռ չսկսած դռների մոտ սպասում էր։ Դե եթե արյունը վերցնում, ուրեմն մի տեղի պետք է լիք է, որ վերցնի։ Մարզի թիվ 1 հանքարդյունաբերական ընկերության աշխատակիցները հինգերորդ անգամ են մասնակցում «Հանձնիր արյուն, փրկիր կյանքեր» նախաձեռնությանը։ 3 տարում անվճար դոնորության ակցիաներ են կազմակերպվել Քաջարանում, Կապանում եւ կոմբինատի ազդակիր Արծվանիկ բնակավայրում։ Եթե կարանք ինչ-որ մեկին ինչ-որ բանով օգնել, այդ սիրով օգնում ենք, կապ չունի։ Կոմբինատի աշխատող ես, ընդհանրապես աշխատում ես, չես աշխատում։ Եթե առողջ ես, կարող ես տաս, պիտի տաս։ Մտածում ես, եթե կարամ ինչ-որ մեկին մի փոքր բանով օգնեմ, ինչու չօգնեմ, եթե առողջ եմ, Աստված ինձ տվել է այդ հնարավորությունը, ինչու չօգնեմ մարդկանց։ Փորձում ենք օգնենք, եթե կստացվում է։ Շատ գովելի է, որովհետև ամեն անգամ միշտ չէ, որ հարմար է, ասենք, գնալ Գորիս կամ Երևան տեղափոխվել, բայց շատ գովելի է, շատ կարևոր քայլ է, կարծում եմ, ուղղակի պիտի մի քիչ պրոպագանդան մարդկանց մեջ շատ անի, ինձ թվում է, շատերը կցանկանան։ Մարդուն օգնելը միշտ էլ կարևոր է, էլի ամեն դեպքում։ Կապ չունի, հու ուզում անի, պատերազմ տեսած երկիր է, ամեն ինչ էլ պատահում է, ամեն ինչ էլ պետք է, դե հիմա այդքանով կարող ենք օգնենք։ Տարվա մեջ երկու անգամ դոնորից վերցնում ենք։ Ընդհանրապես բացասական արյունների կարիքն է, դեֆիցիտ է համարվում, բայց ամեն դեպքում ձգտում ենք բոլոր արյուններից ունենանք, տենց հարց չի եղել, որ հիվանդին ինչ որ արյուն պետք լինի, մենք չկարողանանք ապահովենք։ Մասնագետներն ասում են, արյուն հանձնելը առողջարար է, երիտասարդացնում է։ Ակցիային մասնակցելը նաև արյան անվճար հետազոտություն անցնելու լավ հնարավորություն է, որը կազմակերպում են կայանի աշխատակիցները։ Նախնական վերցնում ենք առաջի անգամ տվող դոնորներից նմուշը, անալիզները դրվում է, երբ որ անալիզները նորմալ ա լինում, նոր կանչում ենք արյունատվության։ Մարզային միակ բաժանմունքի վարիչ Արթուր Առաքելյանը հորդորում է ամեն դեպքում մասնակցել դոնորության ակցիաներին, լինի վճարովի, թե հակառակը, պահանջը մշտապես զգացվում է։ Վերջին 1.5 տարվա ընթացքում մենք Կապանի բժշկական կենտրոնի պահանջագրերի հիման վրա հատկացրել ենք, այսինքն պահանջարկ է եղել 240 պարկ էրիթրոցիտար զանգվածի։ Հատկապես 44-օրյա պատերազմի ժամանակ կայանը ուսերին էր վերցրել առաջնագծի սպասարկման մեծ ծանրաբեռնվածությունը։ Մեր նպատակն է, որպեսզի դոնորական արյուն հանձնելու մշակույթը մարզի բոլոր բնակավայրերում տարածենք։ Ակցիայի վերջում Արթուր Առաքելյանը մասնակիցներին հանձնեց դոնորական արյան շնորհիվ ապաքինված քաղցկեղով հիվանդ երեխաների շնորհակալական բացիկները։ Շնորհակալ եմ։